Քի զորաբեն սասնացրեր խմբի գործողության առաջին օրերին մենք տեսանք մի քանի քաղաքական գործիչներ կամ քաղաքական ուժեր, որոնք փորձեցին արձագանքել տեղի ունեցող գործընթացներին, բայց հանդիպեցին հասարակական ընդդիմության եւ առաջին անգամ ամրագրեցին, որ ունենք ժողովուրդ, որը պաշտպանում է փաստորեն զենքով պայքարողներին։ Համաձայն եմ ձեզ հետ, գիտեք, նախ տեղի ունեցածը դեռևս շատ լուրջ վերլուծության կարիք ունի, բայց այսօր հուլիսի 17-ից 15 օր անց մենք կարող ենք արձանագրել մի փաստ, որ այո, այսօր հանրության մի հատված ըստ էության լեգիտիմացրեց զենքով հարց լուծելու գործելավոճը։ Ես, որ այս օրերին անընդհատ փորձում էի վերլուծել, թե ինչու Հայաստանում հնարավոր եղավ նման երևույթ, նման գործելավոճը, ինչու հանրության մի հատվածի համար ոչ միայն ընդունելի դարձավ, այլ նաև ողջունելի, ես անընդհատ չեմ մոռանում, երբ որ ես խորենացի փողոցում էի դեպքերից 3-4 օր անց, մի ուսուցչուհի մտավորական կին ասեց, որ տիկին Զորաբյան, 1000 հոգի էլ թող մեռնի, միայն մենք կարողանանք մեր խնդիրը լուծել։ Ինձ ապշեցրեց նաև սոցիալական ցանցերում, թե ոստիկան Արթուր Վանոյանի և թե այս երիտասարդի, կներեք ազգանունը չեմ հիշում, Տեփանոսյանի սպանությունից հետո մի հատվածի խրախճանքը, որ լավ է եղել, որ սպանել են, դրանց քիչ է, ինձ զարհուրեցնում է ատելության այս կոնցենտրացիան։ Ամենավտանգավոր բանը, որ այսօր մենք կարող ենք արձանագրել, դա հանրության մի հատվածի մոտ ծայրաստիճան ռադիկալացումն է, ինչի համար ես ինձ բարոյական իրավունք չեմ վերապահի մեղադրելու այդ մարդկանց, բայց ես երբևէ չեմ պաշտպանելու եւ բարգավաճ Հայաստանը երբևէ չի պաշտպանելու նման մեթոդներով հարցեր լուծելու գործելավոճը։ Արդարություն բռնությամբ հնարավոր չի հաստատել, եւ երբ որ մի խումբ մարդիկ ասում էին, որ բժիշկները պատանդ չեն, նրանք իրենց կամքով են մնում, գիտեք, չի կարելի երեսպաշտություն անել, պատանդ վերցնելով հարց չեն լուծում։ Ինչքան էլ ես հասկանամ հուսահատության հասած մարդու ցասումը, ինչքան էլ ինձ համար փորձեմ վերլուծել, փորձեմ արդարացնել, թե ինչի է ընդունակ հայրենասեր և հուսահատ մարդը, միևնույն է, մարդ սպանելով, պատանդ վերցնելով օրենքի երկիր կառուցել հնարավոր չէ, եւ այստեղ մեղավոր են ոչ թե այդ ռադիկալ հատվածը հանրության, որ այսօր ողջունում է զենքով հարց լուծելը եւ ասում է, թող 1000 հոգի էլ մեռնի, միայն թե մենք կարողանանք մեր խնդիրը լուծել, առաջին մեղավորությունը իշխանությանն է, այո, դա այդպես է, որ անընդհատ իմիտացիաներով, անընդհատ խոստումներով, կոռուպցիայի դեմ պայքար, չգիտեմ, մենաշնորների դեմ պայքար, ստվերի դեմ պայքար, յուրաքանչյուր հրճակված պայքար իմիտացիայից այն կողմ չի անցել, եւ մենք բոլորս պիտի հասկանայինք, թե իշխանությունները առաջին հերթին, եւ նաեւ մենք բոլոր քաղաքական ուժերս, որ այո, գալու է այդ կրիտիկական պահը, երբ որ զենքով հարց լուծելը լեգիտիմացվելու է։ Մենք ինքներս առաջին հերթին իշխանությունը հասցրեցին այն վիճակի, որ զենքով հարց լուծելը դարձավ ըստ էության ընդունելի հանրության մի հատվածի համար, ես չեմ ասում բոլորի, որովհետև այո, մենք ազատության հրապարակում տեսնում էինք մի ռադիկալացված հատված, որը գոռում էր հիմա գնանք, ջարդենք, փնտրթենք, մորթենք, եւ տեսնում էինք մի հատված հանրության, որը շատ ավելի սթափ, շատ ավելի քաղաքական լուծումների կողմնակիցն էր, բայց ապելության այդ կոնցենտրացիան, որը կա, ինչ որ ձևով պիտի հանգուցալուծվեր, եւ այդ հանգուցալուծումը ցավոք սրտի բերեց այս իրավիճակին, ստեղծված իրավիճակին, որի հետ մենք պարտավոր ենք հաշվի նստելու։ Առաջացել էր ստեղծման մի մեծ վակում, որը որևէ կերպ պետք է լծվեր։ Առաջացել էր այդ վակումը 2015 թվականի Փետրվարյան հայտի դեպքերից հետո, երբ փաստորեն մենք տեսանք երիակի գործունեության ավարտը, ըստ էության դաշտը մնացել էր ցեղականներին։ Դուք այստեղ մեղքի բաժին ունեք, թե ոչ։ Այո, ես պատահական չասեցի, որ եւ իշխանությունը, եւ քաղաքական ուժերս, բոլորս մենք այսօր մեղքի մենք բաժինը ունենք, որ այո, ըստ էության հարթակը մնաց այն հրետորներին, ովքեր
քարոզում են ծայրահեղական գաղափարներ, եւ երբ որ այս օրերին նաեւ այդ համակարգող խորհուրդը հարթակ էր հրավիրում քաղաքական ուժերին, պատգամավորներին եւ զարմանում են ինչու քաղաքական ուժերը չէին գնում, շատ պարզ, քաղաքական օրակարգ չկար ձևավորված եւ որևէ քաղաքական ուժ չէր վերցնի պատասխանատվություն արնահեղությամբ խնդիր լուծելու, դա շատ պարզ է, պետք չի զարմանալ ինչու այնտեղ չէին գնում քաղաքական ուժեր, քաղաքական ուժի ներկայացուցիչներ, այդ թվում նաեւ Բարգավաճ Հայաստանի մեր պատգամավորները Վահեն Ֆիաջյանը, Լովա Խաչատրյանը, մեր գործ ընկերները եղել են, ուրեմն ոչ հարթակում, եղել են ժողովրդի մեջ, բայց իրենք չէին բարձանա հարթակ, մենք չէինք բարձանա հարթակ, որովհետև քաղաքական ուժը չի կարող արնահեղությամբ խնդիր լուծել։ Դա միանշանակ է, դա շատ պարզ է, եւ զարմանալ, թե ինչու այնտեղ քաղաքական ուժերը չեկան եւ գլուխ ջարդելու շարժումները չարաշնորթեցին, զարմանում եմ, թե ինչու են զարմանում, եւ մենք տեսանք նաեւ, որ տարբեր քաղաքական գործիչներ, երբ որ տեսան, որ ըստ էության հարթակում հաղթում է ռադիկալ տրամադրվածությունը, հարթակում հաղթում է գնանք հենց հիմա, գրոհենք, ջարդենք, իրենք կամ հեռացվեցին հարթակից, կամ իրենց կամքով իրենք իջան հարթակից, սա է իրավիճակը։ Այո, մենք ունենք մեր մեղավորության բաժինը, բոլորս։ Իշխանյան, դասեր քաղելու մասին ենք խոսում, ընդդիմությունը նույնպես պիտի դասեր քաղի։ Այո, նախ առաջին հերթին դասեր պիտի քաղի Իշխանյան, գիտեք, դասեր քաղ չպիտի քաղի, պիտի անեն քայլ, դասեր պիտի քաղեին վաղուց։ Դասեր պիտի քաղեին այս բոլոր տարիների ընթացքում, անցած 25 տարիների ընթացքում, երբ որ մեր երկրում երեք երկիր կա հետ սովետական տիրույթում, Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան, որտեղ ըստ էության ընտրությունների միջոցով իշխանություն չի փոխում։ Դասեր պիտի քաղեին բոլոր երեք նախկին իշխանությունները, երկու նախկինները եւ գործողները անցած 20-20 ըստ էության 25 տարիների ընթացքում։ Դասեր պիտի քաղեին, որ անընդհատ գործել է մեր դեմ խաղճկա սկզբունքը, անընդհատ գործել է մենք հաղթող ենք եւ մենք հաղթելու ենք սկզբունքը։ Այդ ոնց է լինում, որ 980 քանի համայնքներից ամենտեղ, չգիտես ինչի, ժողովուրդը ըստ էության չվստահելով իշխանությանը գնում, ուրեմն ընտրում է հանրապետականների թեկնածուին։ Ես չեմ հավատում այդ ընտրությունների արդարությանը։ Դասեր պիտի քաղվեր վաղուց, հիմա վաղուց արդեն պիտի արվեին հետևություններ եւ պիտի արվեին կոնկրետ քայլեր։ Հիմա հարց եմ տալի լրագրողների դեմ, նաեւ ձեր կայքի լրագրողի օպերատորի դեմ բռնության համար, ազատության, արմլուրի, մնացած լրատվամիջոցների լրագրողների հետ հանդեպ բռնության համար, ոստիկաններից ով է պատասխանատվություն կրելու, եւ բավական է կիլկիներին, հա, փուճուր սլաքավար կիլկիներին տանեն փուրը տան, ասեն սրանք էին մեղավոր, սրանք ուրեմն պիտի գնեն պատասխանատվություն, հստակ պիտի գործի պատասխանատվության, հստակ ուրեմն բուրգը պիտի գործի։ Ինչքան կարելի ասել, մեր երկրում չկա շաքարավազի մենաշնոր ծիծաղերի նախադասությունը, որ ով ուզում է կարող է շաքարավազ բերել, երբ որ մենք գիտենք, որ դա զավեշտ է։ Զորավյան, Սերժ Սարգսյանը բավականին ծավալուն ելույթ ունեցավ, դուք արդյոք այդ ելույթում տեսաք քայլեր, երկեր առաջարկություններ, բավականին քննադատվում է այսօր իր նրա ելույթը, որը ստեղծան այդպես էլ այդ ելքերը խնդիրներին ճգնաժամի հաղթարման ուղիները ցույց չտրվեցին։ Եթե իշխանությունը նույնքեփ շարունակեց իր գործունեությունը, եկեք մենք այսօր արձանագրենք մի պարզ իրականություն։ Ուրեմն, ջինը շշից բաց է թողնված մեր երկրում այլևս, սա փաստ է, եւ եթե օր առաջ, րոպե առաջ, հենց հիմա, որ մենք այս պահին ձեզ հետ խոսում ենք, հենց հիմա իշխանությունը ոչ միայն չի մտածում, այլև չի ձեռնարկում կոնկրետ քայլեր, ապա վաղնել, այսօր էլ, ամեն օր մենք ունենալու ենք նույն իրավիճակը։ Ես ձեզ վստահեցնում եմ, կոնկրետ քայլեր չարվեցին Գյումրիի քաղաքապետի ընտրությունը, Վանաձորի քաղաքապետի ընտրությունը, բոլոր սեպտեմբերի 18-ին, հոկտեմբերի 2-ին, բոլոր մեծ եւ փոքր համայնքներում թիմ ընտրությունները վերածվելու է այս նույն պրոցեսի։ Պիտի օր առաջ արվեն քայլեր, ոչ միայն հայտարարություններ, այլ արվեն քայլեր եւ հստակ, ուրեմն, պատասխանատուներ, բարձր օղակների պատասխանատուներ կրեն պատասխանատվություն։ Ես վհուկների որսի կողմնակից չեմ եղել երբեք։ Ես չեմ կարծում, որ երկու հոգու պատժել տանել նստացնելով մենք կարողանալու ենք համակարգային խնդիր լուծել։ Համակարգային խնդիրները պետք է լուծել ըստ էության համակարգային պայքար, համակարգային պայքարը իշխանության համար հրճակելով որպես բանաձև։ Եթե իշխանությունը, ուրեմն, 1-2 կիլկի պետք է էլի փուրը տա, եւ ըստ էության ոչինչ չփոխվի,
սա լինելու է ուրեմն վերջի սկիզբը, սա պարզ է, սա շատ պարզ է, հատուկ այսպես քաղաքագիտական վերլուծություն պետք չի անել հասկանալու համար, որ ինչպես ես նշեցի, ջինը շշից բաց է թողնված, եւ եթե ռոպե առաջ չարվեն լրջագույն համակարգային փոփոխություններ, ռոպե առաջ չարվեն քայլեր, որոնք հանրության մեջ կներշնչեն վստահություն, օրինակ ես ինքը զրուցել եմ Եվրոպական միության դեսպանի հետ, Սվիտասկու հետ, ես տեղյակ եմ, որ գումարը 16,000 եվրո և ավելին կա ընտրական օրենսգրքով 4+4+4 ֆորմատով համաձայնեցված կոնսենսուսի դրույթները կյանքի կոչելու համար։ Ինչու չի արվում, ինչի են ժամանակ ձգում, ինչի են ժամանակ ձգում, ժամանակ են… Ես չգիտեմ ինչ են փորձում հասկանալ, բայց ժամանակ են ձգում։ Ինչ է ժամանակ ձգում, որ հետո ասեք, որ ժամանակը բավարար չի, ժամանակը չբավականացրեց, հիմա 8-ը մատի մատնահետք չեն կարող վերցնել, հետո 2-ն էլ չեն կարող վերցնել, գումարը կա, 16,000 եվրոից ավելի գումարը կա, ես ձեզ վստահեցնում եմ։ Պատրաստ են գումարը տրամադրել ռոպե առաջ, օր առաջ, արդեն օգոստոսն է, մինչև սեպտեմբերի 1-ը։ Իհարկե հապաղում է, չի անում քայլեր, ես չեմ տեսնում ընտրական օրենսգրքի 4+4 ֆորմատի շուրջ ձեռք բերված համաձայնության դրույթների կիրառում, ասում էին գումար չկա, հիմա էլ ես ձեզ ասում եմ, մեկ ամսից ավել է գումարը, 16,000 եվրոից ավելին կա, ինչի չեք ստեղծում այդ հանձնաժողովը, որը պիտի արդեն սկսեր իրականացնել մատնահետքերի բազայի հավաքագրում, էլեկտրոնային այդ սարքավորումների ամբողջ պրոցեսի գործընթացի մեկնարկը պիտի տվեր, սա քայլ է, որ կարող է վստահության մի փոքր դոզա ավելացնել, քայլ է, ինչի չեք ըստ էության ստվերային տնտեսության մենաշնորների դեմ իրական պայքար մղում, ասում են կոռուպցիա, ասում են դե գիտեք աշխարի բոլոր երկրներում կոռուպցիա կա, աշխարի բոլոր երկրներում կոռուպցիա կա, ժողովրդավարական երկրներում մենք տեսնում ենք կոռուպցիայի դեմ իրական պայքար, մենք չենք տեսնում իմիտացիա, ինչ արվում, ինչ այստեղ մենք տեսնում ենք ընդամենը իմիտացիա, այնտեղ իմիտացիա չի, իմիտացիոն մակարդակով մեր երկրում ամեն արատավոր երևույթների դեմ համակարգային շատ լուրջ պայքար կա, բայց կոնկրետ քայլեր պիտի արվեն, քայլեր չարվեցին, վաղն էլ, մյուս օրն էլ, մենք անընդհատ այլևս պիտի հասկանանք, որ Հայաստանում ըստ էության հանրային գիտակցության մեջ հեղափոխություն է տեղի ունեցել, դա ես կրկնում եմ, ես միևնույն է, Facebook-յան պատերը քերծողների, քերծող զոմբիների ինչ բանակել հարձակվի, ես ասելու եմ, արունով հարց չեն լուծելու, պատանդ վերցնելով, զոհեր տալով, ուրեմն գլուխ ջարդելով, մեր երկրում հարց չի պիտի լուծվի, մենք քաղաքական ուժերից դա չի պիտի թույլ տանք, և քաղաքական ուժերը դա թույլ չեն տալու, են քաղաքական ուժերը, ում համար կարևորը ոչ թե իշխանությունն է, որտեվ իշխանությունը այսօրվա վաղը չկա, այս կառավարությունը այսօրվա վաղը չկա, Բարգավաճ Հայաստան, չգիտեմ, այս քաղաքական ուժերը մի օր կլինե, մի օր կգա, որ չեն լինի, կլինեն այլ քաղաքական ուժեր, բայց քանի մենք քաղաքական դաշտում կանք, մենք թույլ չենք տալու մեր երկրում գլուխ ջարդելով հարց լուծելու, բայց նաև մենք նաև հասկանում ենք, որ պիտի իշխանության ձեռը բռնվի շատ ամուր, ասել, որ բավական է, կանգ առեք, բավական է, դուք երկիրը հասցրել եք անդունդի, և մի վերջնականապես երկիրը գլորեք անդունդի։ Միքին Զորաբյանում դիմադրիներից էլ հասարակությանում սպասումները չեն արդարացել, այլ երկում տրամաբանական չէր զենքի դիմելու տարբեր… Ոչ, տրամաբանական չէր, ես հասկանում եմ, որ… Ոչ, ոչ, երբեք քաղաքական պայքարի միշտ… Միշտ ընդդիմադիրները կարծեք թե գործարքի մեջ են մտել իշխանությունների հետ, անընդհատ կես ճանապարհից հասարակությանը թողել են մենակ։ Կախ նրանից, թե հանրությունը այսօր ինչ վերաբերմունք ունի ընդդիմադիր քաղաքական ուժերի հանդեպ, ես այսօր քաղաքական ուժերի բոլոր առանց բացառության, հիմնական քաղաքական ուժերի մասին է խոսքը, կեցվածքը գնահատում են բավականին ադեկվատ, որ նրանք չտրվեցին, ուրեմն այդ արյունով հարց լուծելու, ինչ որտեղ միգուցե այսպեսա, որ ասմա դանակը հասել է ոսկորին, այդ մտայնությանը չտրվեցին և շատ զուսպ եղան իրենց քայլերում, և մենք տեսանք այո, և Նիկոլը որքան էլ կոչ էին անում իրեն առաջնորդել, այսպեսա փշրելու շարժումը, շատ ստապ գնահատեց իրավիճակը և բոլոր քաղաքական ուժերը, կրկնում եմ, երբ որ պրոցեսը արդեն դուրս էր եկել քաղաքական դաշտից, քաղաքական ուժերը, եթե առաջնորդ էին այդ շարժումը, ուղղակիորեն երկիրը վերածվելու քաոսի,
Այո, կա հիասթափություն քաղաքական ուժերի հանդեպ եւ դա եւս բնական է, որովհետեւ հանրության ռադիկալ հատվածը ուզում էր, որ պատգամավորները քաղաքական ուժերը առաջնորդեին գլուխ ջարդելու այդ արյունով, զենքով հարց լուծելու այդ շարժումը։ Բարգավաճ Հայաստանը երբևէ նման շարժում չի առաջնորդելու, դա միանշանակ է։ Այդ կրկնում եմ, որքան էլ Facebook-ում թարած, Facebook-ի պատերը քերծող, զոմբիների մի հատված, հայոյի, թքի, ամենաայլանդակ լուտանքները տեղա, ես ասում եմ, արյունով հարց մենք չպիտի թույլ տանք, որ մեր երկրում լուծվի, Հայաստանում հայի եւ հայի միջև բարիկադ չպիտի լինի։ Բոլոր հարցերը պիտի լուծվեն քաղաքական դաշտում։ Դա չխումբը ինքն էլ հայտարարել, որ Այո, եւ ես շատ սթափ եմ գնա եւ առաջինը մեր խմբակցությունը արձանագրեց ամիջապես, երբ որ Վարուժան Ավետիսյանը հայտարարեց, որ զենքերը վայր են դնում եւ շատ զգոն, շատ այսպես, հա, ողջախոհ ուրեմն հայտարարություն արեց, առաջինը Բարգավաճ Հայաստանը ասաց, որ տղաները կայացրեցին, ապստամբները կայացրեցին ողջախոհ եւ իսկապես ճշգրիտ որոշում թույլ չտալու արնահեղություն։ Ես էլի եմ ասում, եթե հանրությունը գտնում է, որ իր վստահությամբ քվեն պիտի տա այն քաղաքական ուժերին, այն քաղաքական գործիչներին, ովքեր պատրաստ են գլուխ ջարդելով Հայաստանում հաստատել ժողովրդավարություն, ի վերջո դիմընտրություններ կան, ապրիլի 2-ին խորհրդարանական ընտրություններ կա, քավլիցի թող այդ ուրեմն իրենց քվեն տան այդ քաղաքական ուժերին։ Բարգավաճ Հայաստանը արյունով ժողովրդավարություն հաստատելու ճանապարհ չի տեսել եւ չի տեսնում, դա միանշանակ է։ Մենք էլի փորձելու ենք մեր բոլոր հնարավորությունները ներդնել քաղաքական տիրույթում, քաղաքական օրակարգ ձևավորելով հասնել իշխանապողության եւ լուծել մեր երկրի առջեւ ծառացած խնդիրները։ Այսօր էլ մենք մեր պատգամավորները գնացել են եւ ի դեպ սա ուղակի կազուս է տեսակցելու երկամսյա կալանքի տակ գտնվող մեր գործընկերներին Արմենի Մարտիրոսյան եւ մյուսին, եւ չգիտես ինչու պարզվում է, որ հատուկ քնչական ծառայության համար Հայաստանի Հանրապետության օրենքները ավելի բարձր են, քան հատուկ քնչական ծառայության որոշումը, որովհետեւ իմ գործընկերներին դեմ են տվել ինչ-որ մի որոշում եւ ասել են, որ քննիչը հատուկ քնչական ծառայությունը որոշել է, որ քանի դեռ գնում է քննություն, լրատվամիջոցին ներկայացուցիչներ, ազգականներ եւ այլ մարդիկ իրավունք ունեն տեսակցելու կալանավորված անձանց, փաստորեն պատգամավորները եւ այլն են, էլի, հատուկ քնչական ծառայության համար, երբ որ օրենքը հստակ ուրեմն պատգամավորի համար սահմանում է, որ պատգամավորը անարգել կարող է մուտք գործել ցանկացած քրեակատարողական հիմնարկա, հատուկ քնչական ծառայության համար պարզվում է պատգամավորները եւ այլն են։ Վաղը մենք հատուկ քնչական ծառայության այդ որոշումը անպայմանորեն հատուկ կարգով ուրեմն բողոքարկելու ենք։ Ստացված իրավիճակից հետո ի՞նչ գործողություններ պիտի տեսներ հանրությունը եւ ի՞նչ ելույթ պիտի լսեր առաջին դեպքի կողմից նկատիվնը։ Այդպես էլ որևէ մեկը մենք չտեսանք պաշտոնանկություններ, որոնք ըստ էության ստացված իրավիճակում պետք է լինեին։ Կարծում եմ այդ հարցը պիտի ուղղել հանրապետական կուսակցության մամուլի խոսնակին, բայց այո, պիտի լինեին պաշտոնանկություններ։ Այո, պիտի հստակ մարդիկ կրկնում են, ոչ թե փոքր սելակավարներ, պիտի ենթարկվեին պատասխանատվության, բայց ես կարծում եմ, որ ես ուզում եմ հուսալ, որ առաջիկայում մենք շատ ավելի կոնկրետ քայլեր ուզում եմ ակնկալել, ուզում եմ հույս ունենալ, որ կտեսնենք իշխանության կողմից, եթե ոչ, ստեյության վերջի սկիզբն է, այսպես շարունակել այլևս չի կարելի։ Եկեք արձանագրենք հստակ այսօր ստեղծված իրավիճակը Հայաստանում։ Հանրության մի հատված ուրեմն լեգիտիմացրեց զենքով հարց լուծելու իր իրավունքը, որի հետ բնականաբար ես կարող ենք համաձայնել, կարող ենք չհամաձայնել, եւ երկրորդ, հերթական անգամ մենք արձանագրեցինք, որ երկրում կուտակված համակարգային խնդիրներին իմիտացիաներով անընդհատ պատասխանելը բերեց այս իրավիճակին, բայց բոլորս պիտի հասկանանք մի բան, զենքով մեր երկրում հարց չի պիտի լուծվի եւ բոլոր քաղաքական ուժերը, ովքեր տուրք կտան դրան, ուղղակիորեն երկիրը կտանեն վերջնական փլուզման եւ կործանման։ Եվ այո, շատ խոհեմ որոշում կայացրեց Սասնա ծռերը, շատ խոհեմ որոշում կայացրեցին տղաները հետագա արնահեղությունից խուսափելու համար գնալ այդ հանգուցալուծմանը, եւ ամենակարևոր հարցը, ես հույս ունեմ, որ հաշվի հարդար նրանց հանդեպ չի լինի, մենք ակնկալում ենք, որ հանրային վստահություն վայելող իրավապաշտպաններ պարտադիր ներգրաված կլինեն դատական գործընթացում, եւ եթե կան ինչ-որ պայմանավորվածություններ, ես տեղյակ չեմ բանակցային գործընթացից, ես գլուխ եմ խոնարհում
մեր հերոս Վիտալի Բալասանյանի առջև, որտեղ ըստ էության, գիտեք, մեզ թվում էր, որ այդ երկրում չի մնացել հանրային վստահություն ունեցող որևէ մեկը, որի խոսքը կարող է թե հանրության, թե կողմերի համար ընկալելի եւ ընդունելի լինի, ցավալիորեն քիչ են այդ մարդիկ, բայց այդպիսի մարդիկ կային եւ ես մի քիչ երևի թե տեղյակ եմ, թե ինչ իսկապես գերբնական աշխատանք է կատարել Վիտալի Բալասանյանը եւ մենք բոլորս իրենից եւս պիտի շնորհակալություն հայտնենք, բայց կրկնում եմ, հարցերը պիտի լուծվեն, ռոպե առաջ, հարցեր չլուծվեցին, հիշեք այսօրը եւ արձանագրեք, անպայման, ամեն օր, ամեն ժամ, միանշանակ, հիշեք այս Գյումրիում, Վանաձորում, չգիտեմ, Ղափանում, Մասիսում, որտեղ եղավ թիմ ընտրություններ, անընդհատ նույն իրավիճակն է լինելու, հարցերը պիտի լուծվեն ոչ թե իմիտացիաներով, ոչ թե հայտարարություններով, ոչ թե ինչ-որ ժողովներ անելով, ասելով, որ մենք պայքարում ենք կոռուպցիայի դեմ, մեր երկրում մենաշնորհ չկա, ով ինչ ուզի կարա բերի, պետք չի խափել ժողովրդին, ժողովուրդը այսօր ամենաշատը վիրավորված է նրանից, որ իրեն անընդհատ խափել են, երբ որ դու մարդուն անընդհատ խափում ես, ինքը, երբ որ հուսահատ մարդը ընդունակ է ամեն քայլի, կրկնում եմ, ես չեմ ողջունում այդ քայլերը, բայց ես չեմ կարող հուսահատ մարդուն ասել, որ դու մի գնա այդ քայլին, որտեղ ես այդ քայլը չեմ ողջունում, սա է իրավիճակը։